Մասնագետների վստահեցմամբ Հայաստանում աղիքային հիվանդությունների աճ է նկատվում 2024 թվականի առաջի կիսամյակում արձանագրվել է հիվանդության 4270 դեպք, այլ կերպ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 1.04%-ով ավելի։ Աղիքային հիվանդությունները վարակիչ հիվանդությունների մեծ խումբ են, որոնք առաջին հերթին ախտահարում և վնասում են աղեստամոքսային համակարգը, թույլ օրգանիզմ ունեցողների մոտ առաջացնելով տարատեսակ բարդություններ։ Հիվանդներին կարող են անհանգստացնել նաև ծարավն ու դողերոցքը, որպես կանոն վարակը օրգանիզմին է փոխանցվում աղտոտված ջրի, սննդի, ինչպես նաև կեղտոտ ձեռքերի միջոցով։ Աղիքային վարակիչ հիվանդությունների հարուցիչները դիզենտերիա, սալմոնելոզ, որովայնային տիֆ, խոլերա և էնտերովիրուսներն են։ Ռոտավիրուսներ տարածող բակտերիաներն են։ Առաջացնում են ամոքսային և աղիքային ուրեմն օրգանների բորբոքում, այցուցվածություն և հիմնականում դրսևորումը կլինիկական դառնալուց նա, այսպես ցավերը կարող են լինել օրովայնային շրջանում, կարող են նույնիսկ ջերմային տենդ առաջանալ օրոր դեպքերում, իսկ բարդացումները առաջանում են այն ժամանակ, երբ որ լուծի ընթացքում, եթե շատ ինտենսիվ է, օրգանիզմը սկսում է մեծ քանակի ջուր կորցնել, ջրազրկումը տեղանալու, և դա կարող է լուրջ հետևանքների հանգեցնել, եթե ճիշտ ուրեմն ժամանակին բուժումը չիրականացվի։ Այս տարի աղիքային հիվանդությունները վարակվել են սննդի հանրային կետերում և տան պայմաններում ամռանը այս հիվանդությունը 3 անգամ ավելի մեծ տարածում ունի, քան ձմռանը, քանի որ եղանակային տաք պայմաններում հիվանդության հարուցիչների բազմացման համար նպաստավոր պայմաններ են ստեղծվում։ Ամռանը շատ են բազմանում ջրում և սննդում եղած հարուցիչները։ Այս հիվանդությամբ վարակվում են թե մեծահասակները և թե փոքրերը, սակայն թիրախային խմբում հիմնականում փոքրիկներն են։ Հարուցիչները ներթափանցելով մարդու օրգանիզմ նախ հայտնվում են ստամոքսում, ապա աղիներում, որտեղ էլ ինտենսիվորեն բազմանում են։ Հիվանդության ախտանշանները ի հայտ գալուն նախորդում է գաղտնի շրջանը, որը տարբեր վարակների դեպքում տևում է 6-48 ժամ։ Վտանգավորեն պահպաղակները, հատկապես են լցնովի պահպաղակները, ապարատներից, որ լցնում են, որտեղ դուք տեղյակ չեք ներսի պարունակությունից, ինչ տարաներով են բերում, որտեղից են, ով է բերողը, լիտքավորողը։ Վտանգավորա փողոցային առևտուրը ամառ, հատկապես ամառային սեզոնին, երբ որ բարձր ջերմաստիճանա, արևի տակ դրած, գետնին, հակասանիտարական պայմաններում մարդիկ դնում են և մթերքներ են վաճառում։ Հիվանդության առաջացումը և տարածումը կանխարգելելու համար անհրաժեշտ է պահպանել անձնական հիգիենա, չխմել կասկածելի համ, տեսք ունեցող ջուր։ Անհրաժեշտ է միրգն ու բանջարեղենը մանրակրկիտ լվանալ հոսող ջրով, սննդամթերքը պահել համապատասխան պայմաններում, հետևել օգտագործման ժամկետներին։ Շուտ փչացող սնունդը թողնել սառնարանում, պատրաստի սննդամթերքը վերևում, հումը ներքևում։ Սրանք են այն նվազագույն պահանջները, որոնք կարող են զերծ պահել հիվանդություններից։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։